Առաջինը, տես, մենք ասում ենք, աճում է արտադրողականությունը համակարգի մեջ, այսինքն շղթայի, ինքը ավելանում է, հա, եւ ընդհանուր համակարգի մեջ, ուրեմն արտադրողականությունը աճում է, այսինքն եկամուտը աճում է։ Բայց դա չի նշանակում, որ եկամուտը համախառն հավասարաչափ է բաշխվում բոլորի մեջ։ Բնականաբար կան կետեր, հա, որտեղ որ կուտակվում է եկամուտ, կան ուրեմն օղակներ, որտեղ որ այդքան քիչ է եղել։ Առաջինը ինչ որ կարելի անել, դա վերաբաշխել եկամուտները համակարգի մեջ։ Այսինքն շատ ստացողից, հա, վերաբաշխել դեպի քիչ ստացող։ Ամբողջ կենսիանությունը, հա, ու մեծ մասամբ կենսի գաղափարը հենց դրա մասին։ Այսինքն մեր մոտ ճգնաժամ, հա, աշխատանքի բաժանման խորացման գործընթացը բերեց նրան, որ այս ինչա նշանակում ճգնաժամ։ Այլ ավելի գնալ խորացման չի ստացվում, հա, մենք ունենք խնդիրներ։ Ինչ անել։ Ստեղ կան մարդիկ, որոնք ավելի շատ կուտակում են, քան սպառում են, հա, սպառում չկա։ Ինչպես ավելացնենք սպառում։ Կան մարդիկ այս շղթայում, որոնք թեր սպառում են, հա, այսինքն, չգիտեմ, սոված են, ինչ են, եւ այլն։ Ինչ անենք, եկեք այն ավելցուկները վերցնենք, վերաբաշխենք դեպի այդ մարդկանց, հա, եւ ավելացնենք համակարգի մեջ սպառում, ճիշտ է։ Սա է կենսիոնության ուրեմն գաղափարը։ Վերցնել ուրեմն հարկել հարուստներին, հա, պետական ուրեմն գրանտերի եւ տարբեր սուբսիդիաների հաշվին մարդկանց տալ աշխատանք, հա, որ գործազոր կա, այսինքն չի սպառում ապրանք եւ ծառայություն։ Տանք իրան հնարավորություն ինքը աշխատի, այդ գումարը, հա, ինք ասում են, կամուրջներ տոպետությունը կառուցի, ենթակառուցվածքներ եւ այլն, վերաբաշխենք եկամուտը, հա, դեպի թեր սպառող, հա, զանգվածը։ Դա իհարկե կիրառվում է հիմա, բայց դա ինչպես մենք տեսնում ենք, դա լուծում չի, հա, որովհետև մենք չենք լուծում ընդհանուր համակարգի խնդիրը։ Մենք պարզապես շահում ենք ժամանակ, հա։ Ռիսկերը ոչ մի տեղ չեն վերանում, շուկաները չեն լայնանում։ Քանի խոսեցինք դրա մասին, մի փոքր դիտարկում անեմ բիզնես ռազմավարության մասին։ Եթե մենք դիտարկում ենք այս շղթան եւ հասկանում ենք, որ եկամուտը հավասարաչափ չի բաշխված, ապա երևի թե արժե խոսել դրա մասին, իսկ ինչպես կարելի է տեղավորվել այս շղթայի մեջ, որպեսզի մենք ունենանք մաքսիմալ առավելագույն, հա, շահութավետ դիրք։ Հավանաբար դա ինչ որ մեջտեղները չի, չէ՞։ Ինչու՞։ Որովհետեւ եթե դու մեջտեղում ես, հա, եւ շղթան անընդհատ լայնանում է, դու պետք է անես երկու գործողություն։ Նախ պլանավորես քո ծախսերը, հա, հաշվարկես։ Ինչը քեզից կախված չի, հա։ Միևնույն ժամանակ պլանավորես քո եկամուտները, հա։ Այսինքն հետևը դա քո ծախսերն են, հա, արժևում քո ստանալիք եկամուտը, հա։ Շատ դժվար է, հա, այդպիսի ինֆորմացիա հայթայթելը, հա։ Դրա համար երևի թե, հա, լավագույն երկու կետը, հա, դրանք կամ սկզբում են, կամ վերջում, այսինքն ինչա նշանակում սկզբում։ Դու տնօրինում ես առաջնային հումքը, ինչից որ ամեն ինչը ստեղծվում, ճիշտ է։ Կամ դու գտնվում ես վերջում, այսինքն սպառողի մոտ։ Օրինակ բոլոր կազմակերպությունները, որոնք օգտագործում են այսպես կոչված, հա, հայաց ինտեգրացիաները, դա ինչ է։ Դա այս շղթայի միջև, հա, տեղաշարժելն է։ Օրինակ Toyota-ի ռազմավարությունը վերջերս, հա, վերջի շրջանում եղել այն, որ ինքը ձգտում էր դեպի սպառողը։ Այսինքն վերացնում էր այս միջանկյալ օղակները։ Օրինակ ինքը դադարեցրեց վաճառել մեքենաները, հա, դիլերների միջոցով, այսինքն այս օղակները վերացրեց եւ անմիջապես աշխատում է սպառողների հետ։ Այդքանով ինքը նվազեցնում է ռիսկերը, հա, իջեցնում է ծախսերը եւ այլն։ Բայց առավել շահավետ դիրքը դա երևի ինչ-որ մի դիրք է, ստեղ, այստեղ միտեղ, հա, շղթայից դուրս։ Դա այն սուբյեկտն է, որը կարողանում է օգուտներ կաղել բոլորից։ Դա ըստ քեզ ով կարա լինի։ Ով որ աշխատում է բոլորի հետ։ Դա ինչ-որ օրինակ ֆինանսական հաստատություն, բանկը։ Հա, ինչ իմաստով, որովհետև ինքը բոլորին արկավորում է, այդպիսով իր սեփական ռիսկերը, հա, բաժանում է, հա, բոլոր մասնակիցների միջև։ Դրանով է ֆինանսական ոլորտը զարգանում, հա, այսինքն շատ շահավետ գործունեություն է դա, հա, որովհետև հեշտ է
կարողանում բաշխել քո ռիսկերը ամբողջ շղթայի միջև։ Լավ, եթե մի օղակ օրինակ կրախի մատնվեց, դու կարողանում ես, էսի չեղավ, լավ, այս մասով դու կորցրիր, բայց մնացածը կան, կարողանում ես։ Իսկ օրինակ ինչ անի այս մարդը, եթե օրինակ ստեղ չկա, ինքը կորցնում է մատակարարի։ այո։ Կամ եթե այս մարդն է դուրս գալի շուկայից, ինքը կորցնում է սպառողի։ Վերադառնանք, երկրորդ ստրատեգիան, երկրորդ մեխանիզմը, որով կարելի է լուծել այս երկու խնդիրը։ Դա նոր խոսեցի բանկերի մասին, հենց վերաբերում է բանկերին, արտադրողի վարկավորումը։ Այսինքն, որպեսզի մենք մեղմացնենք առանձին արտադրողների ռիսկերը, կարելի է մասնակցել, իր բիզնեսի մեջ բանկի կողմից միջոցներով։ Այդ իմաստով բանկը դառնում է ոնց որ պրոյեկտի համահեղինակը։ Ինքը որոշ ռիսկեր վերցնում է իր վրա։ Եթե վաղը արտադրողը ունենա ինչ-որ խնդիրներ, բանկը եւս կիսում այդ ռիսկերը։ Եթե մենք ունենք սպառման խնդիր, ապա կարելի է համակարգը, շղթան լայնացնել տարածության մեջ։ Պայմանական, զբաղեցնել այլ շուկաներ, գրավել այլ շուկաներ։ Եվ ոչ միայն սպառման տեսանկյունից, այլ նաեւ ռեսուրսի, ուրեմն, տեսանկյունից։ Երբ որ մենք տագա մեր ոդքասթերի ժամանակ խոսենք ճգնաժամերի մասին, մենք կդիտարկենք մի ճգնաժամ, որտեղ որ ինքը լուծվեց նրանով, որ առաջի համաշխարհային պատերազմը զուտ ինչի մասին էր, ուրեմն գաղութների վերաբաշխման մասին էր։ Ինչ է նշանակում գաղութ, Գաղութը դա շուկա է, մի կողմից ինքը սպառման շուկա է, մյուս կողմից ինքը էժան, ավելի էժան ռեսուրս մատակարարող, ուրեմն տարածքա տնտեսական, լայնացնում ենք մեր շուկաները, գրենք ոնց ձևակերպենք շուկայի ընդլայնում, այդպիսով մենք մեծացնում ենք շղթան տարածության մեջ։ Եթե մենք կարողանում ենք անցնենք 4-ին, եթե մենք կարողանում ենք լայնացնել ուրեմն տարածության մեջ, կարելի է մտածել նաև որ կարողանանք դա լայնացնել ժամանակի մեջ։ Ինչ է նշանակում ժամանակի մեջ։ Այսինքն մենք ունենք սպառման խնդիր։ Ինչ է նշանակում սպառման խնդիր։ Սպառողը, չունի միջոցներ կամ վերջացել են իր միջոցները, ինքը չի կարողանում գնի մեր ապրանք։ Ինչ կարելի անել։ Սպառողին վարկավորել։ Ի տարբերություն երկրորդին, որ կարելի է վարկավորել արտադրողին, կարելի է նաև ուրեմն վարկավորել սպառողին։ Սպառողին վարկավորել։ Ռիսկերը չեն քչանում, պարզապես իրանք բաշխվում են ավելի շատ ուրեմն սուբյեկտների միջև։ Նույնն էլ երրորդ կետը, մենք չենք կարող անverջ լայնացնել մեր շուկաները, որովհետև գլոբուսը ինքը սահմանափակ է, կգա ինչ-որ մի կետ, որ դրա ուրեմն հնարավորություն էլ չի լինելու։ Եվ այդպիսի կետ եկավ, մենք խոսենք դրա մասին։ Չորրորդը իհարկե նույնպես, թե մենք լայնացնում ենք, մասշտաբում ենք գործունեությունը ժամանակի մեջ, դա էլ ունի իր սահմանափակումը, չի կարելի, հնարավոր չի անverջ վարկավորել, կգա ինչ-որ մի կետ, երբ հետագա վարկավորումը էլ արդյունք չի տալու։ 2007-8 թվականների ֆինանսական ճգնաժամը առանձնապես դա կարելի է դիտարկել որպես մի ճգնաժամ, որտեղ որ վերջացան բոլոր հնարավոր միջոցները, որով կարելի է լուծել այս խնդիրները։ Օգտագործվեց ամբողջ արսենալը արդեն։ Էլ հետագայի համար ոչ մի բան չմնաց, իսկ նոր մեթոդ չկա, ի հայտ չի գալիս։ Այսօր մենք հասել ենք մի վիճակի, երբ որ արդեն հնարավոր չի աշխատել այդ ռիսկերի հետ, ռիսկերը գնալով կուտակվում են, տեղաբաշխել ոչ մի տեղ հնարավոր չի, ինչ հնարավոր արվում է, արվել է, եւ մենք այսօր հասանք այն վիճակի, որ աշխատանքի բաժանման մակարդակի, ուրեմն խորացման հնարավորություն էլ գոյություն չունի։ Դա է բնորոշվում այսօրվա ճգնաժամը, այսպես կոչված կառուցվածքային ճգնաժամ։ Ճգնաժամերի մասին ես առաջարկում եմ մենք խոսենք առանձին, մյուս մեր թեման լինի, որտեղ խոսենք ավելի մանրամասն Դա այս ռիսկերը ինչպես են գոյանում, մենք մատնանշեցինք ռիսկեր։ Դա էլ շատ հետաքրքիր թեմա է, դա արդի թեմա է, որովհետև մենք կարող ենք այսօր էլ տեսնել, շատ են խոսում ռիսկերի բանկային ռիսկ մենեջմենտ եւ այլն, այսպես առարկաներ կան, դիսցիպլիներ կան, որ դա շատ են խոսում։ Այստեղ էլ շատ մեծ հարցեր կա ժամանակակից տնտեսագիտությանը, ինչ է զուտ տնտեսական ռիսկը, ոնց է դա գոյանում, ինչ դեր է խաղում եւ այլն։ Առհասարակ խոսենք ճգնաժամերի մասին ու կառանձնացնենք 4 ճգնաժամ, որոնք տեղի են ունենել փողային տնտեսությունում, այսինքն սկսած արդյունաբերական հեղափոխությունից, երբ որ ձևավորվեց այս ժամանակակից տնտեսությունը։ Ճգնաժամն ներառալ վերջինը, այսօրվանը։ Ինչ են առաջարկում այսօրվա, այսինքն
2007-ից 8-ից համաշխարհային ուրեմն ֆինանսական ճգնաժամ, որը մինչ այսօր չի հաղթահարվել, այո, չի հաղթահարվել։ Մենք խոսեցինք ճգնաժամի զարգացման մասին, բայց այդտեղ մեթոդոլոգիական հարց կա, որը ես կուզենայի մենք պարզաբանենք, հա, եւ այդքանով վերջացնենք։ Մենք ասում ենք, չէ, ճգնաժամ զարգացում, հա, ենթադրելով, որ օրինակ ճգնաժամը դա ինչ-որ բացասական բան է, հա, իսկ զարգացումը, հա, աճո տնտեսական դա ինչ-որ դրական բան է։ Բայց դա մեր սուբյեկտիվ զգացողություններից է, չէ, այդ ձևակերպումները, լավ, վատ եւ այլն եւ այլն։ Տես, եթե օրինակ մի հատ այլ մոլորակային ուղեղ նայի, հա, ասես մեր մոլորակի վրա, հա, ես տեսնի այս process-ները, տես ինքը չունի, հա, ինչ-որ զգացմունքներ, լավ, վատ, աճը լավ է։ Մեր համար մենք հասկանում ենք ինչ աճ, աճը, այո, բարեկեցություն, ճգնաժամը դե վատ է եւ այլն եւ այլն, սաղս մեր վրա զգում են։ Բայց քանի որ ինքը դա չի զգում, հա, ինքը չի բնորոշում դա լավ, վատ եւ այլն եւ այլն։ Ինքը կարող է բնորոշել գործընթացները ելնելով օրինակ նորմայից, հա։ Դա նորմայի մեջ է, թե նորմայից դուրս է։ Սկզբունքայինորեն գիտական մոտեցումը, հա, վերլուծությանը, դա այդպիսի ուղեղով նայելն է process-ներին։ Այսինքն մենք ոչ թե մեր անձնական սուբյեկտիվ կարծիքներ ենք հայտնում, լավ, վատ, օրինակ ես իմ ուսանողներին արգելում եմ ասել լավ, վատ բառերը, հա, դրանք գիտական բառեր չեն։ Ինչ է նշանակում լավ կամ վատ։ Օրինակ մահը, հա, շատ վատ բան է, հա, բայց եթե մենք հա կենսաբանության տեսանկյունից նայենք, դա շատ նորմալ բան է, հա, դա աննորմալ չի։ Աննորմալը երբ որ օրգանիզմը, հա, կենթանի օրգանիզմ չի մահանում, հա, դա նորմալ է։ Դրա համար մենք պետք է խոսենք ինչն է նորմալ եւ ինչը նորմալ չի։ Իսկ ճգնաժամն էլ է նորմալ։ Այ ես դրա մասին եմ ուզում խոսել։ Հայ հիմա մի հատ ռադիկալ բան եմ ասում, հա, որ ոչ միտեղ հաստատ չի խոսվել դրա մասին, ասես հեղափոխական բան եմ ասում։ Մենք բոլորս մտածում ենք, որ ուրեմն տնտեսական զարգացումն ու աճը դա նորմալ է, իսկ ճգնաժամը դա նորմալ չի, դա նորմայից դուրս բան է։ Չգիտեմ, հիաստապստեմ երևի բոլորին, լրիվ հակառակն է։ Ճգնաժամն է նորմալ։ Աճն է աննորմալ։ Այսինքն, եթե մենք ուզում ենք հասկանանք process-ները, հա, մենք պետք է հասկանանք, հա, ինչու է մեր մոտ տեղի ունեցած զարգացումը, ոչ թե ինչու է։ Այսօր բոլորը խոսում են ինչու է եղել ճգնաժամը։ Ճգնաժամը դա նորմալ է, ինքը պետք է լիներ, հա։ Տնտեսության դեպրեսիվ վիճակը, հա, դա նորմալ է տնտեսության համար։ Աննորմալ էր, ինչ է, որ տեղի է ունենում վերջին 300 տարվա ընթացքում, արդյունաբերական հեղափոխությունից սկսած մինչև այս վերջերս։ Դա աննորմալ էր։ Եթե դու անգամ նայես, հա, օրինակ վիճակագրական տվյալներ կա, օրինակ մոլորակի բնակչության, օրինակ տնտեսական աճի տեմպերը, հա, այնտեղ չգիտեմ, հին Հռոմից, հին Հունաստանից, ու չգիտեմ, հին Հունաստանից տվյալներ կա, բայց հին Հռոմից հաստատ։ Եթե դու տեսնեք, հա, Վլադիմիր, այսպես մի հատ բան է գնում, հա, ուրեմն 600-700-ականներից սկսած, հա, այսպես մի հատ բան ենք տեսնում։ Մարդկությունը, հա, եթե մենք սկսենք, հա, մինուս 10,000 տարի, հա, 10,000 տարի, 10,000 տարվա ընթացքում ապրել է, հա, այս վիճակում։ Սա ինչ վիճակ էր, ոչ մի աճ չկար, հա, դեպրեսիա, այսինքն ճգնաժամային վիճակ, այսինքն ոչ միտեղ դու չես զարգանում, ոչ մի բան, մարդը, օրինակ, ոնց բնականաբար հիմա ինձ կասեն մի կարող է, օրինակ, հին հունացին նույն կերպ էր ապրում, ոնց որ օրինակ նիանդերտալեցը կամ չգիտեմ ով է։ Ոչ, բայց այդ տարբերությունը եթե դուք վերցնեք օրինակ հազարամյակների վրա, հա, տարբերվում է, բայց եթե դու տարեց տարի նայեր, հա, առանձնապես տարբերություն չկա։ Եթե մարդը օրինակ 13-րդ դարում քներ եւ զարթներ 15-րդ դարում, հա, ինքը չէր տեսնի փոփոխություն, հա, իր կյանքում, առօրյայում։ Եթե դուք ունեք երկրում 7%-անոց աճ, ապա 10 տարի հետո, հա, ձեր կենսամակարդակը, ձեր ուրեմն բարեկեցությունը 2 անգամ կավելանա, 2 անգամ։ Ինչ 2 անգամի մասին է խոսքը։ Մարդիկ, հա, 1000 տարիներով ապրել են մի կերպ, այսինքն ապրեն դեպրեսիվ տնտեսության։ Սա է նորմալը։ Իզուր չէ, որ տնտեսական, հա, տնտեսագիտության առաջին, հա, տնտեսություններից մեկը, միջև դեռ Ադամ Սմիթը, եղել է այսպես կոչված ֆիզիոկրատիա։ Ֆիզիոկրատներն են եղել։ Հիմնականում դա Ֆրանսուଆ Քենեն էր, ով Լյուդովիկոս չեմ հիշում 15-րդի ոնց որ ուրեմն անձնական բժիշկն էր։ Բժիշկ էր, այդ վաղ աշխատանքի բաժանումը, քանի որ շատ խորը չի եղել, մարդիկ ամեն ինչով զբաղվում են։ Ինքը բժիշկ էր, ես չգիտեմ ինքը ինչ էր մասնագետ էր, բայց ինքը Լյուդովիկոսի բժիշկ էր, բայց նաև գրում էր տնտեսագիտական տրակտատներ, հա։ Առանձնապես այդտեղ ոչ մի բան չկար առանձնացնելու, հա, եւ ինձ թվում է, եթե չլիներ Մարքսը, հա, Քենեի մասին ոչ մեկ չէր իմանա, որովհետեւ
Մարքսն էր իրան շատ հաճախ ցիտում իր գրքերի մեջ, հա, բայց դա քանի որ Մարքս հեղինակություն էր իր ժամանակին եւ բոլորը կարդում են իր գրքերը, հա, կարդում են դա Ֆրանսուଆ Քենե, ասում լավ, ո՞վ է Քենեն, լի մետ տնենք հետո։ Տենց իմացան Քենեի մասին, հա, ինձ թվում է։ Բայց ինքը ֆիզիոկրատները, հա, շատ այն ժամանակվա համար, չասեմ հետաքրքիր, բայց շատ բնական, հա, դիտողություն արեցին, հա, որովհետեւ ինչ ասեցին, հա, ինչով է պայմանավորված ազգերի հարստությունը։ Իրանք էլ են տալի այդ հարցը եւ իրանց համար, հա, դա եղել է բնությունը։ Ну, եւ դբրոցի անվանումն էլ է, հա, գնացել հետո։ Ֆիզիոկրատիա, հա, բնության իշխանությունը։ Բնությունն է պայմանավորում մեր ուրեմն կենսամակարդակը։ Ինչ էին ասում են, հա, հողի մեջ 3 հատ ծորեն գցեցին, հա, 7 հատ աճեց։ 4 հատը վերցեցինք, հա, պահեցինք, մի մասը կերանք, մի մասը 3 հատը դրեցինք, հա, պահուստ, որպեսզի մյուս տարի եւ այդպես, հա։ Այո, լինում են լավ տարիներ, հա, բայց լավ տարիների հետո հետևում են վատ տարիներ, հա, եւ եթե մենք վերցնում ենք մի քիչ երկար ժամանակաշրջան, մենք տեսնում ենք, որ կենսամակարդակը չէր փոխվում, հա։ Այսինքն այդ մարդիկ էլ են այդ տրամաբանության մեջ, որ տնտեսության դեպրեսիվ ճակը դա շատ նորմալ է։ Աննորմալը, հա, սկսեց ուրեմն աննորմալ, հա, երբ որ նորմայից դուրս եկավ process-ը, հա։ Երբ մենք ունեցանք արդյունաբերական հեղափոխություն, որի հիմքում ընկած էր աշխատանքի բաժանման, ուրեմն խորացման գործընթաց։ Ուզում եմ շեշտեմ ցանկացած գործընթացում, հա, կարելի է առանձնացնել հետևյալ, հա, մեխանիզմը, այսինքն ինչպես աշխատում։ Պայմանները, հա, ինչ պայմաններում այդ գործընթացը ուժեղանում է, թույլանում է եւ այլն։ Տարբերություն կա, հա, մեխանիզմի եւ պայմանների մեջ։ Շատերը խառնում են, հա, պայմանները դիտարկում են որպես մեխանիզմ, ինչը շատ սխալ է։ Եվ երրորդը դա խթան է, հա, որովհետեւ ցանկացած գործընթացը, որպեսզի նորմայից դուրս գա, պետք է ինչ-որ խթան լինի, հա, ինքը իրանով նորմայից դուրս չի գա։ Տնտեսական զարգացման, այսինքն մեր դեպքում, հա, այդ նորմայից դուրս գալու մեխանիզմը, ուրեմն կամ առհասարակ, հա, տնտեսական գործունեության մեխանիզմը դա աշխատանքի բաժանումն է։ Իսկ այդ արդյունաբերական հեղափոխությունն էլ էր նաև դրանով։ Այո, դա հենց ինչ է արդյունաբերական հեղափոխություն ասված։ Դա երբ մարդու ուժը փոխարինվեց մեքենաների ուժով։ Բայց տես մեքենա, ինչ անշում մեքենա, որտեղից մեքենան, հա, լուսից անգե մեքենան։ Մեքենան էլ են պատրաստել, չէ՞, բայց ինչի արդյունքում աշխատանքի բաժանման արդյունքում հայտնվում է մեքենան, հա, ոչ թե ինքը իրանով հայտնվել, հա, ու գնաց ու խորացավ գործընթացը եւ այլն։ Ինչ եմ ես ուզում ասեմ մեխանիզմի մասին։ Տես, աշխատանքի բաժանումը միշտ եղել է։ Այդ որ մենք գծել ենք, հա, այն ժամանակվանից, հա, ինքը եղել է, որ մեկ ինձ ասում են, ինչ ես ասում օրինակ Ադամ Սմիթ աշխատանքի բաժանում գծասել է արտադրամաս։ Աշխատանքի բաժանման մասին գրել է անգամ Արիստոտելը, այսինքն մեզ հայտնի, հա, առաջին ուրեմն մարդիկ, որոնք ինչ-որ սկսել են բան գրել, այն վաղ արդեն աշխատանքի բաժանումը եղել է։ Եղել է, ճիշտ է, բայց այդ աշխատանքի բաժանումը, հա, այդ գործընթացը ինքը տեղի ունեցել իր նորմայի մեջ եւ նորմայից դուրս չէր գալիս։ Եվ դա թույլ չէր տալի, որ մենք ունենայինք արդյունաբերական հեղափոխություն։ Դա ստացվեց, երբ որ աշխատանքի բաժանման գործընթացը որոշ պայմանների առկայությամբ եւ խթանի պայմաններում դուրս եկավ նորմայից։ Դուրս եկավ նորմայից եւ մենք ստացանք աննորմալ իրավիճակ, աննորմալ, երբ որ մեր մոտ սկսեց կտրուկ աճ։ Իսկ այդտեղ ասենք այդ դրան խթանող գործոնների մեջ օրինակ մարտկային գործոնը, չէ, ասեմ, հիմա հերթով ասում եմ։ Այսինքն մեխանիզմը դա ինքը ինչու եմ ես տարանջատում մեխանիզմը պայմաններից։ Մեխանիզմը դա գործընթացին բնորոշ, հա, ինչ որ, այսինքն ինքը միշտ գոյություն ունի։ Եվ ինքը այնպիսի դեր է խաղում, որ ինքը միաժամանակ համ խթանում այդ գործընթացը, համ դուրս է բերում իրան նորմայից։ Տես, օրինակի վրա ասեմ, որ պարզ լինի ինչ եմ ասում։ Աշխատանքի բաժանման խորացում։ Մի կողմից մենք ունենք զարգացում, բայց մյուս կողմից, հա, մեր այդ գործընթացը ինքը իրանով, հա, բերում է խնդիրներ, հա, բերում է ռիսկեր։ Այսինքն ինքը իրան հակադրում է, հա, ոնց որ, հա, ինքը իրան հակասում է այդ գործը։ Եթե դա նորմայի մեջ է, հա, այսինքն, տեսեք, չկա հին, հա, չգիտեմ, հին Հունաստանում վերցնենք, հա, տեղի են աշխատանքի բաժանում, բայց չի օրինակ հին հունացիներ չստեղծեցին արդյունաբերություն։ Որովհետև որպեսզի ստեղծվի արդյունաբերություն, աշխատանքի բաժանման խորացումը շատ խորը պետք է գնա, հա։ Բայց որպեսզի ինքը խորը գնա, պետք են նախապայմաններ, հա։ Աշխատանքի բաժանման նախապայմաններն են, հա, այսինքն այն գործոնները, որոնք որ պայմանավորում են, թե ինչքան կլինի աշխատանքի բաժանման խորացման մասշտաբը։ Դրանք 3-ն են, հա։ Առաջինը մարդիկ։ Մարդիկ։ Մենք խոսացինք դրա մասին, ճիշտ է։
Եթե գյուղում չկա համապատասխան քանակի մարդ, ապա սայլակի վարպետ չի կարա լինի։ Թե սպարման տեսանկյունից, թե առաջարկի տեսանկյունից, որովհետև մի կողմից սայլակը պետք է սպարվի, մյուս կողմից եթե գյուղում 10 հոգի մարդ է, չեն կարող մենք ռեսուրս տրամադրենք, որպեսզի մեկը դառնա սայլակի վարպետ, հա։ Երկրորդը, բայց մենակ մարդիկ քիչ են, պետք է լինի խտություն իրանց մեջ, այսինքն իրենք պետք է մոտիկ լինեն իրար։ Տես, մեր մոտ 3 հատ գյուղ է։ Եթե այս գյուղերը լինեին տարբեր մայրցամաքներում, հա, աշխատանքի բաժանման համակարգ չէր ստեղծվի, հա։ Այսինքն խտություն։ Այս տրամաբանությունից է գալի խոսակցությունները ինֆրաստրուկտուրայի մասին։ Ինֆրաստրուկտուրում պրոյեկտներ պետք է անենք, ենթակառուցվածքներ, մենք վիզուալ, հա, կամ sense ինտուիտիվ հասկանում ենք, որ եթե երկու գյուղի միջև կա կամուրջ, հա, ապա երևի թե այնտեղ ավելի շատ հնարավորություն կլինի զարգացման, քան եթե չլինի, հա։ Բայց էլի ինքը իրանով կամուրջը, հա, ինքը ձեզ հարստություն չի ապահովում։ Դուք պետք է ինչ անեք, մեխանիզմը պետք է աշխատի, աշխատանքի բաժանում խորացումը պետք է տեղի ունենա, եթե դա չի տեղի ունենա, կամուրջ արագ, չգիտեմ, թիազերան ավ բերում դա չի, դրա համար մեր մոտ երբ որ խոսում են դրա մասին, խոսում են կիսատ, հա, խոսում են խտության մասին, որ այո, մարդիկ պետք է իրար մոտ լինեն, որ կարողանան շատ արագ մտնեն այս process-ի մեջ, բայց եթե process-ը ինքը իրանով չկա, հա, օրինակ մարդիկ չկա, հա, գյուղում մարդիկ չկա, մենք կամուրջ գտենք, մենք ասֆալտ ենք անում գյուղերի միջև, որտեղ մարդիկ չեն ապրում։ Ու սպասում ենք, հա, որ ինչ-որ պետք է բան տեղի ունենա։ Բան տեղի չի ունենում, ու էլի նստում ենք ու մտածում ենք, հա, ինչ անենք եւ այլն եւ այլն։ Եվ երրորդը փող նորից, հա, մի քիչ լավ տերմին չի, որովհետեւ լավ կլիներ ես օգտագործեի իրացվելիություն եզրույթը։ Այսինքն ես հենց իրացվելիության իմաստով փող, ոչ թե փող, բան եւ այլն։ Պրոստը եթե ես ասեմ իրացվելիություն, մարդկանց մոտ ավելի շատ մարդիկ ավելի շատ խճճվեն, քան ինչ-որ դա իրանց լրացուցիչ գիտելիք կտա։ Դրա համար կասեմ փող, ինչու։ Այ հիշում ենք մեր շղթան ուրա։ Էսա, հա։ Երկրորդ։ Երկար, հա, տեխնոլոգիական շղթաները չեն կարող աշխատել, հա, բարտերով։ Պետք է ինչ-որ գործիք, որը ապահովի այս շղթաների շատ արագ, սլացիկ եւ անխափան աշխատանքը։ Եվ դա իրականացվում փողի միջոցով։ Առանց փողի, հա, դուք շատ հեռու չեք գնա, հա, բարտերով։ Ինչ է նշանակում։ Ես ստեղ նստեմ սպասեմ, հա, մինչև վերջական արտադրանքը լինի, հետ գա եւ այլն եւ այլն։ Ես այս կետում պետք է ստանամ, հա, այսինքն իմ արտադրանքը, քանի որ ինքը կիսա արտադրանքը, հա, ես պետք է դրա դիմաց արդեն ստանամ ինչ-որ մի բան, որը կարողանամ օգտագործեմ, դրա համար եմ ասում իրացվելիություն, այսինքն ինքը պետք է լինի իրացվելի, հա, այսինքն ես ուզանամ այդ միջոցի դիմաց ստանամ այն, ինչ որ ես ուզում եմ։ Փողի մասին էլի նորից ես ասել եմ, չէ, մենք առանձին ոդկաստ կանենք, հա, ինչ է փողը եւ այլն։ Բայց ուղղակի հիմա ստե ֆիքսենք, հա, որ փողը դա այն գործոններից է, որը կանխորոշում է, թե ինչ մասշտաբի աշխատանքի բաժանման խորացման մակարդակ դուք կունենաք։ Այսպես, առաջինը դա մեխանիզմներ, հասկացանք մեխանիզմը, հա։ Երկրորդը պայմանները, շատ հաճախ պայմանները խառնում են մեխանիզմի հետ։ Պայմանները դրանք այնպիսի գործոններ են, որոնք կարող են նպաստել գործընթացին, կարող են խափանել գործընթացը, կարող են արագացնել կամ դանդաղացնել եւ այլն, բայց իրանց էությունը այնպեսին է, որ իրանք անմիջապես կապված չեն, հա, գործընթացի հետ։ Գործընթացը կարող տեղի ունենա առանց այդ պայմանների։ Ինքը կարող է տեղի ունենալ այլ պայմանների պարագայում, հա, այսինքն իրանք իրանցով, հա, գործընթացը չեն ստեղծում, չեն բնորոշում այդ գործընթացը։ Եթե բերենք օրինակ մեր դեպքում, հա, աշխատանքի բաժանման խորացման պայմանները, որոնք են, օրինակ շատ հաճախ մեր մոտ ժողովրդավարական ինստիտուտների համակարգը, հա, համարում են գործոն, հա, որը ուրեմն ապահովում է հարստություն, հա, ամբողջ տնտեսագիտության մտքում կա մի ուղղություն, հա, ինստիտուցիոնալիստներ, Դարոն Աչեմօղլուի դեմքով, հա, որոնք մոտավորապես, հա, մեզ այդ թեզն են հիմնավորում, թե ինչու են որոշ ազգեր, բայց տեսեք, Վլադ ջան, եթե մենք խոսում ենք աշխատանքի բաժանման մասին, հա, ինստիտուտը ինքը իրանով, հա, ոչ մի բան չի անում ես, չի կարող զարգ տալ գործընթացին, ինքը կարող է խթանել, հա, օրինակ, չգիտեմ, եթե այստեղ օրինակ ժողովրդավարություն հաստատվի համեմատում, կարող է, չգիտեմ, մարդիկ սկսեն ավելի աշխուժ լինել եւ այլն, եւ կարող է մենք 13 սայլակի փոխենք, մենք 14, հա, բայց տես, միջև ինքը process-ը չսկսեց, հա, աշխատանքի բաժանումը, հա,
ինստիտուտ լինի, չինստիտուտ լինի եւ այլն, ինքը իրանով, հա, ոչինչ, հա, ինքը հարստություն ստեղծող չի։ Ինքը կարող է արագացնի process։ Որոշ դեպքերում ինքը կարող է դանդաղացնի process-ը, հա, որովհետեւ մենք կարող ենք բերել օրինակներ, ժողովրդավարացումը, հա, ինքը ավելի շատ հետաքսե հասարակությունը կամ ինչ-որ օգնել է, հա, կարող ենք բերել այդպես օրինակ։ Ուզում եմ ասեմ, որ կա մեխանիզմ, հա, ինքը աշխատում է։ Հիմա ինքը կարող աշխատի այլ պայմաններում, պարտադիր չէ պայմաններում։ Ինստիտուցիոնալիստները մեզ բերում են օրինակներ, հա, իրանք օրինակ վերցնում են, չգիտեմ, մի պատմության ինչ-որ դեպք, ասում են, տեսեք, դե զարգացել են մեկ ինստիտուտները, հա, եւ այդ ազգը օրինակ բարգավաճել է։ Բայց կարա համընկնի, հա, այսինքն աշխատում էր մեխանիզմ եւ միաժամանակ ստեղծվում է ինստիտուտ։ Պարզապես իրանք կորելյացիայից ստանում են պատճառահետևանքային կապ, ինչը սխալ է, հա, վիճակագրորեն, հա, գիտության տեսանկյունից։ Կորելյացիան չի նշանակում պատճառահետևանքային կապ, հա, դա նշանակում է, որ այդ պարզապես, հա, process-ները գնում են իրար, բայց որ մեկը մյուսի, հա, պատճառն է, դա դեռ վաղ է ասել, կարող է լինի, կարող է չլինել։ Դրա համար երբ որ մենք դիտարկում ենք ինչ-որ երևույթ եւ տեսնում ենք, որ ինքը տեղի ունի ինչ-որ պայմաններում, մենք պետք է հասկանանք հետեւյալը. արդյոք առանց այդ պայմանների գործընթացը չի կարա տեղի ունենալ, հա, թե պարզապես տվյալ դեպքում պայմանները, հա, որոշ ինչ-որ հա ուժ են տալ այդ գործընթացը եւ ինքը ավելի արագ է տեղի ունենում, քան օրինակ ինքը տեղի կունենար առանց այդ պայմանների։ Բայց ելի եմ կրկնում, հա, ստեղ էականն է, որ աշխատում է մեխանիզմը։ Իսկ պայմանները, հա, կարող լինեն, կարող չլինեն։ Եվ վերջինը, հա, խթանը, հա, գործընթացի խթանը։ Այսինքն ինչից է սկսում ոնց ինչա զարգ տալի, հա, առհասարակ գործընթացին։ Տես, մեր օրինակում, հա, մենք բերեցինք այնպիսի թվեր, որ պահանջարկ չենք դիտարկել այդտեղ, սենց ասեմ։ Հիմա պատկերացրու հետեւյալ դեպքը։ Ենթադրենք ինչ-ինչ պատճառներով, հա, այս ֆեոդալական տարածքում սայլակների հանդեպ պահանջարկը կտրուկ աճել է, օրինակ 5 անգամ աճել է։ Միշտ եղել է տարեկան 12 հատ, մեկը դառավ 60 հատ։ 60 սայլակի պահանջարկ կա։ Ակնհայտ է, չէ, որ մեր այս արտադրողները, որոնք մանավանդ աշխատում են առանձին, իրենք չեն կարող, հա, իրանց արտադրողականությունը աճեցնել միանգամից 5 անգամ։ Լավ, մի քիչ ավել կաշխատեն, մի քիչ, չգիտեմ, կողքից մարդ կբերեն, ինչ-որ բան կանեն, չեն ուտի, չեն քնի, հա, լավ, 2 անգամ բարձրացնեն իրանց ուրեմն արտադրողականությունը։ Բայց մեկը դա չի բավարարում, որպեսզի իրանք, այո, բավարարեն այս պահանջարկը։ Աշխատանքի բաժանման խորացման գործընթացը օգնում է, հա, մեզ ստեղծել մի իրավիճակ, երբ որ ինքը կարողանում է բավարարել այս պահանջարկը, հա։ Այսինքն առանց այս պահանջարկի, հա, կտրուկ պահանջարկի, առանձնապես իմաստ չունի, հա, խորացնել աշխատանքի բաժանման մակարդակը, որովհետև տես մեր օրինակում բերած, հա, կարող է ստացվել այնպես, որ այս ավելցուկ այս մեկ սայլակը ոչ մեկ չվերցներ եւ ինքը ընդհանրապես պետք չգար եւ այս մարդիկ ինչ անեին, էլ նորից բաժանվեին եւ սկսեին զբաղվել իրանց գործով եւ ամեն ինչը կշարունակվեր։ Այսինքն պետք է հասկանալ հետեւելը, որ ինչ որ ժամանակի ընթացքում, ինչ որ տարածքի ինչ-որ կետում, առանց պահանջարկի ալիքի չէր կարող սկսել այդ գործընթացը։ Այսինքն միտեղ ինչ-որ ժամանակ առաջացել է ինչ-ինչ պատճառներով պահանջարկի ալիք, այսինքն ինչ եմ շեշտում ալիքը։ Ալիք նշանակում է, որ պահանջարկը զգալի գերազանցում է գործող համակարգի հնարավորությունները։ Բայց այդտեղ երևում է հետևյալը, որ գործող համակարգի մեջ, հա, հնարավոր չի սա ապահովել։ Եթե մենք օրինակ ստեղծենք մեր արհեստավորներից օրինակ ֆաբրիկա սայլակի, հա, այսինքն ստեղ լիներ ոչ թե 3 հոգի, այլ 30 հոգի, հա, եւ process-ը բաժանվեր ոչ թե 3 մասի, օրինակ 30 մասի, ոնց որ ուրեմն Ադամ Սմիթի մոտ, հա, կցասեր արտադրությունը 18 մասի է, հա, եւ արտադրողականությունը աճեր համապատասխան, կարող է եւ մենք կարողանայինք, հա, ապահովել ստեղծված սպառումը։ Պատմականորեն մենք գիտենք որտեղ է դա տեղի ունեցել եւ երբ։ Պահանջարկի ալիքը, այսինքն։ Այո, սա հենց մենք ինչը նկարագրեցինք, արդյունաբերական հեղափոխությունն է։ Դա տեղի ունեցել 17-րդ, 18-րդ դարերին, 17-ի վերջում, 18-ի սկզբում Բրիտանիայում։ Պատմաբանները մինչև հիմա վիճում են ինչից դա սկսեց։ Որոշ մարդիկ ասում են պատճառը եղել է ուգլը, հա, քարածուխը։ Քարածուխի հանդեպ է եղել շատ կտրուկ բարձրացել է պահանջարկը։ Որոշ պատմաբաններ ասում են դա եղել է բամբակը։ Բամբակյա իրերի նկատմամբ կտրուկ բարձրացել էր աճը։
ու գնաց ուատի ուրեմն շոկեքաշ մեքենա, այդ դու որ հարցնում ես իսկ նորարություն մարդը ստե գիշ գյուտ ունի, ինչ տեղ ունի, ինչ տեղ ունի ինքը ստեղ, Վլադ ջան, գյուտը պետք է այս դեպքում, երբ որ կա պահանջարկ եւ դու պետք է մտածես ոնց բավարարեմ ես այդ պահանջարկը, հա, ինչ անեմ ես սրա հետ, լավ բաժանեցինք այս գործը, բա մնացածը ստեղից են գալիս են մտքերը, որ այո, կարելի է մարդու, հա, 30 հոգի մարդ է պետք, մենք 30 հոգի մարդ չունենք, կամ ունենք, բայց իրանք տեսնում են, որ իրանք հանդեպ պահանջարկը աճում է եւ իրանք սկսում են բարձր աշխատավարձ ուզել, այսինքն աշխատուժը թանկանում է։ Ինչ անեմ ես դրա դեմ։ Ուրեմն ես արի ստեղծեմ մի բան, որ ձերբազատվեմ աշխատուժի թանկացումից, այսինքն աշխատուժը պետք չունի, դա այսինքն մարդիկ, որոնք սարքում են մեքենան, հա, իրանք չեն պահանջում բարձր աշխատավարձ, հա։ Ես ստեղծում եմ, հա, ես գյուտ եմ անում եւ այդ գյուտը ամենակարևորը, այդպես գյուտը հավասար չի նորարարությանը։ Գյուտը դա գյուտ է։ Նորարարությունը, եթե ինքը տեղ ունի, աշխատանքի բաժանման համակարգում տեղ ազբաղեցնում, այսինքն կոմերցիոն մեզ բերում է օգուտներ, այսինքն տեղավորվում է այս ամեն։ Մենք այդ գյուտը տեղավորեցինք ստեղ, հա, բավարարեցինք պահանջարկը, ու փողը ստացանք, չէ՞, 5 անգամ աճել է պահանջարկը, 5 անգամ աճել է մեր եկամուտը։ Չէ, այդ վաղ կարելի է եւ գիտնականներին ֆինանսավորել, եւ չգիտեմ ինչ անել, հա, եւ այդ process-ը գնում է։ Ինքը գնում է, ռուսերեն ասում են «по-нарастающей», այսինքն հա, կիբերնետիկայում ասպիսի տերմին կա, ասում են положительная обратная связь, դրական հակադարձ կապ։ Տես, բնության մեջ ու вообще առհասարակ, հա, ֆիզիկայում հիմնականում գործընթացներ ունեն բացասական փոխադարձ։ Այսինքն մի բանը եթե սկսում է, հա, աճել, մյուս բանը իրան զսպում է եւ գալիս ամեն ինչ տեղը։ Բայց որոշ դեպքերում process-ները ստանում են լրացուցիչ ուժ են ստանում եւ իրանք սկսում են իրենց ձնագնդիկի նման, հա, ձնագնդի օրինակով, հա, որ գնում է, հա, ինքը իրանով է։ Օրինակ, այսպես կոչված փուչիկները, հա, ֆինանսական շուկայում, դրանք դրական, հա, փոխադարձ կապի հետևանքներն են, որովհետեւ տես, սովորաբար ոնց պետք է լինի։ Կա առաջակ պահանջարկ, հա, եթե ինչ-որ մի ապրանքի նկատմամբ պահանջարկը աճում է, հա, ինչ ալնում, բարձրանում է իր գինը, դրա վրա պահանջարկը իջնում է եւ ամիջ բալանսավորում է։ Դա սովորական երևույթ է, դա բացասական, ուրեմն փոխադարձ կապ է։ Բայց տես որոշ դեպքերում, հա, process-ը կարա դուրս գա նորմայից։ Դու գնում առնում ես անշարժ գույք։ Քո պահանջարկը, հա, արժևորեց դա, եւ բարձրացրեց իր գինը։ Մեկը տեսնում է, ասում է, ահա, անշարժ գույքի գները աճում են, արի գնամ ես էլ արդեմ քանի շուտ է, որտեղ ինքը էլի է աճելու, հա։ Այսինքն ինքն էլ է սկսում գնել, հա, ու դրանով, հա, էլ ավելի է բարձրացնում, հա, իր արժեքը։ Այն մյուսները տենում են ինչա կատարում, աճում, մի րոպե մենք էլ պետք է առնենք, հա, ու գնում են, հա, եւ իրանք էլ սկսում են դրանով բարձրացնելով էլ ավելի եւ այդ process-ը գնում է, հա, եւ դա մենք կոչում ենք փուչիկ, այսինքն երբ որ գները, հա, չեն արտացոլում, հա, ակտիվի վրա իրական պահանջարկը, ոչ թե սպեկուլատիվ։ Այսինքն ես գնում եմ անշարժ գույք ոչ թե նրա համար որտեղ ապրեմ, այլ գնում եմ որովհետեւ վաղ ինքը ավելի շատ կթանկանա։ Աշխատանքի բաժանման խորացման գործընթացը գնում էր այդ դրական փոխադարձ կապով, այսինքն թե մենք այս դեպքում հա ստեղծել ենք մեքենաներ եւ այլն, դրանից հետո այլ ավելի խորացնելով աշխատանքի բաժանման մակարդակը, մենք ինչ գալիս ենք հասնում ենք դրան, որ ստեղծվում են այսպիսի բաներ։ Բնականաբար դա տեխնոլոգիական շղթան արդեն մի միլիոնանոց օղակներով է եւ մարդիկ, որոնք աշխատում են, որպեսզի այս արտադրանքը ստանան, կարող իրար չանել տեսել երբեք։ Կարող է, հաստատ չեն տեսել, հա, մեկը մի աշխարհի մի ծերն է, մեկը մյուս ծերն է, հա։ Մենք այսօր հասել ենք դրան, որ ստեղծվում են ապրանքներ, որը առանձին արհեստավորը, հա, իր եկած կյանք ունենալ երբ չէր կարող անել, հա։ Մի մարդ կարա, չկա այսօր մարդ, որ ծերից ծեր դա կարողանա սարքի։ Դա սարքում է աշխատանքի բաժանման համակարգի բաժանման խորացումը հասել այն մակարդակը, արդեն պետությունների այո, պետությունից դուրս է եկել ինքը։ Պետությունից դուրս է եկել ու պետությունների մեջ է նաև աշխատանքի բաժանման խորացումը։ Այո, հա, դե այդ առանձին կխոսանք, այդ առանձին թեմա է։ Լավ, այսօր մենք բավականին ծավալուն թեմա ստացվեց, բավականին երկար խոսացինք, բայց շատ հետաքրքիր թեմայի մասին, ընդգրկուն։ Ու քանի որ արդեն ամփոփում ենք մեր հաղորդումը, կրկին պահելով մեր ավանդույթը, ինչ գիրք խորհուրդ կտաս մեր դիտողներին, նրանց ովքեր նայեցին ամբողջ հաղորդումը եկան հասանես վերջին, հա, ու հաստատ հետաքրքրված են հերթական գրքի վերնագրով։ Այսօր
խորհուրդ կտամ մի հեղինակին, որի մասին մենք խոսել ենք, Էրիկ Ռայներտը, եւ նրա ուրեմն հայտնի գիրքը, որը որ ինքը դարձավ հայտնի, ուրեմն ինչու հարուստ երկրները դարձան հարուստ, իսկ եւ ինչու աղքատ երկրները մնում աղքատ, հա 2008 թվականի հրատարակության գիրքա, բավականին հետաքրքիր է, իհարկե ես անձամբ ունեմ Ռայներտին հարցեր, դրական կողմը գրքի իմ համար այնա, որ ինքը լիբերալ օրթոդոքս ուղու մեջ չի, այսինքն Ռայներտը ինքն տնտեսագետներից է, որ, այսպես կոչված underground տնտեսագետ, հա, այսինքն ինքը օպոզիցիա է, հա, այս լիբերալ ուրեմն տնտեսագիտությանը, այդ տեսանկյունից է ինքը դիտարկում, եւ շատ հետաքրքիր եւ օգտակար ընթերցում է դա։ Բոլորի խորհուրդ եմ տալիս։ Էրիկ Ռայներտ, հայերեն այդ գիրքը թարգմանությամբ չկա, ես չեմ հանդիպել ամեն դեպքում, ռուսերեն կա ու անգլերեն դա բնականաբար այլ լեզուներով կլինի, ռուսերեն կոչվում է как богатые страны стали богатыми, почему бедные страны остаются бедными. Անգլերեն how rich countries got rich and why poor countries stay poor. Իմիջիալոց նշեմ, դա շատ նման է վերնագիրը Աչեմօղլուի գրքի վերնագիրը։ Այո, շատերը այնտեղ, չգիտեմ, այնտեղ մարդիկ կան, որ մեղադրում են, չգիտեմ, պլագիատի մեջ, բայց Ռայներտի գիրքը դուրս է եկել 2008-ին, իսկ Աչեմօղլուին 2012-ին, ես չգիտեմ։ Որը ավելի շուտ է դուրս եկել նայել, ոնց որ սկզբն աղբյուր։ Ամեն դեպքում Ռայներտին պլագիատի մեջ իմաստային լրիվ տարբեր գրքեր են, էլի, մենակ անունն է նման։ Շնորհակալություն բավական հետաքրքիր զրույցի համար։ Ես եմ շնորհակալ։ Ձեզ հետ Կապիտալ Պլյուսներ։